Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ։ Այս կնիկը Մարդունը սմը լսի, պակեզով խորուրդ տվեց, որ իմ հետ ամուսնանաս, սմը լավ էլի կնիկը, նենց բանս ասում ենքան չուզող ունեմ։ Այս ընգերը զանգում անգերոչ ասմը, արա բրատ, ուզում էի հեռախոսը լիսքավորեի, բայց չի ստացվում, հլմնա դու փորձի իմը լիսքավորես, տես կա ուակ հոմոց ստացվի։ Ասմը սիգարետի պաշկեքի վրա գրում են առաջացնում է թոքի քաղցկեղ, խմիչքի վրա գրում են քայքայումը առողջությունը, բանջի կնանիքի վրա չեն գրում քայքայումը նյարդային համակարգը և սննկացնումը։ Այս ապրիլի 1-ին կնիկը ինտերնետից հղիության տեստի դրական ռեզուլտատի նկարը քաշում, ոբշեմ, ուղարկում է Մարդուն, Սմարթը զանգում ասում, այ կնիկ, ես հղի ես, ասում է, ապրիլի 1-ն, այ Մարդ, ապրիլի 1-ն ասում, բայց գիտես չէ, ում ուղարկեցի զարմացան, ասում, ոնց թե ում ուղարկեցի զարմացան։ Ասում է, բարանցի նորոյի հարսի հղիության տեստի պատասխանը դրական է գալի, բռնում մեկուսացնում են։ Ասմա Ռուսաստանի Դաշնությունում ծնելիության մակարդակը կտրուկ կնվազի առաջիկայում, որտեղ հայ խոպանչիները հետ են վերադարձել։ Ասմա պապս մի հատ լավ խոսք ուներ, ասում էր, առաջինը քո ծառը ջրի, հետո շլանգը ավակի քցի պադվալը։ Մեկի իշքան գնում է բժշկի, ես բժիշկը մոմիկներ անշանակում, իշքան գնում է մոմիկներ անշանակում, մի օր գժված զանգում ես բժշկին, ասում է, բժիշ ջան, այդ մոմիկները հերիքա նշանակես, արդեն մոմակալս ցավում է։ Աբարանցի նորոյին հանելուկ են ասում, ասում են, այնինչն է, այնինչը, որ շատ տաս, քիչ կտա, բայց որ քիչ տաս, շատ կտա, մտածում ասում է, դատավորն է։ Երկու ընկերուի խոսում են, ես մեկը ասում, այ թաղված, այդ բախտը լավ էլ բերեց, հա գնացիր կարատեիստի հետ պսակվա, բախտը բերել է լավ էլ, ասում է, վայ դրա տերը թավ է, մտես դեմքից է կարատեիս տերևում, գիշերները ասում է, լրիվ շախմատիստա, երկու ժամ մտածում է, նոր Միքայել անում է։ Ես մեկը մեկին ասում է, լսի կովդ քանի լիտր կաթա տալի օրը, ասում է, բե օրը մի 100 լիտր տալիս է, ասում է, այդ ոնց ես արի, որ մի կովը 100 լիտր կաթա տալի, չեմ հավատում, ասում է, մետ ոնց ես անում, ասում է, մտնում եմ գոմ, նայմ եմ կովի աշկերին ու ասում եմ, այսօր կաթ ենք խմելու, թե միս ենք ուտելու։ Երկու ընկերուհի ոբշում սկլերոզ են ունենում, բայց որոշում են գնան իրանց երրորդ ընկերուհուտում, գնում են, մտնում են ներս, պարև, պալու, սեսյան էյան, ես ընկերուհին ասում է, գնամ սուրջ դնեմ, խմենք, էլի։ Այսի գնում է կոֆե դնելու, ես երկու ընկերուհի սկսում են փսփսալ, մոռանում են, մա տեսար աղջի, բարև տվին կսկի բարևներս չպատասխանես, մեր հազար տարվա ընկերուհին ա, բա վերջը, այսի կոֆեն բերում ա, կոֆե խմում, պրծնում են, արդեն ճամփուի ա դնում որեթան, ես մի ընկերուհին մեկին ասում ա, աղջի, բա դու տեսար, ասում ա, կես ժամը նստած ենք, մետ կոֆե էլ չսյուրասիր, ես մեզ էդ ան շնորհքը դու զգացիր, վերջ իշնում են արդեն պաձես դիս, դուս են գալի, որ պտի գնան տուն։ Ես ընկերուհին երրորդ հարկի բալկոնից նայում, գոռում ասում, այ անարժանները, շենքի կողով անցնում եք, մի հատ չեք էլ մտնում, հա անձի տենակ։ Ասում են, որ կնոջ մեջ պիտի հանելուկ լինի, արա բայց հիմա նենց են հագնում, որ սաղ պատասխանները երևում է ախր։ Մա աշխարի վրա ամենափոքր բաները դրանց երեքն են, մանրեները, էլեկտրոնները ու ինտերնետում գովազդը փակելու նշանը։ Եվ վերջում էս անտեր գարունը միանից, կարանտինը միանից։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։